So ein ganz wunderschön. Zes machtumem bari Jericho sireli paronaik jeftiknaik Schat urachem vochchunel zes aisteg amarain ais geretik arevot Jerichoyan vochchunum eng mer hyurerin yev shnorakaleng vor Eisteren Hassel, Vorpisi, Hayastanum, Bolori, Kochmitz, Anspaseli, Iradar, Tütuner, April, Mai, Samis, Nirinkayats, Hatz, Eisor, Eister, Meshet, Hoselu. Mir, Mijotarman, Zugaherka, Mijail, Mijotarum, Friedrich Ebert, Himnadrami, Kochmitz, Gazma, Gervat. Wurden nun bis Massnachzellen statt Massnachitzner Berlin um je Germania um Hajachche wurde mit Jotharum Nerkan Hayastani Massen Yes Wortunumem Nerans Nerans of Ker Eisem Internetov mehr mit Jotharmane hätte Women Եվ հետաքրքրվում են այն բանով, թե ինչպես են ինֆորմացվում արևմուտքում իրենց երկրների վերաբերյալ. Մեզ համար նույնպես հարմար եւ հաջող հեշտությամբ չի եղել գտնել թարգմանիչներ։ Այժմ ողջունում եմ նաեւ երկու թարգմանիչներին, Տիկին Արմնե Բողոսյանին եւ Ստեփան Հայմանին, որոնք համաձայնվել են զուգահեռ թարգմանել ամբողջ միջոցառման ընթացքում։ Խնդրում ենք նրանց, որպեսզի անմիջապես նշան ցույց տան, եթե հնարավոր չլինի զուգահեռ թարգմանությունը անցկացնել եւ չհասցնեն, այսպես ասած։ Ահա, այսպիսով Հեղափոխության մասին ենք խոսելու, որի գլխարկն եմ ես հիմա հագնում որպես նշան։ Դուք գիտեք, որ հեղափոխությունը Թավշյա իր օրինակն է ունացել Պրագայի հեղափոխությունից, իհանդինս այն հեղափոխության։ Այդ հեղափոխության դեմքը կրել է Նիկոլ Փաշինյանը եւ դարձել նրա նշանը եւ այս գլխարկը շարունակ կրել է Փաշինյանը եւ այն դարձել է ներկայումս երկրի արտահանվող ապրանք։ Ես կարծում էի, թե նա նույնպես վարչապետ լինելիս կկրի այս գլխարկը, սակայն հանեց այն։ Այն ինչ որ մենք իմացանք, ինչ որ տեղի ունեցավ, մեզ զարմացրեց ինչպես Գերմանիայում, այնպես էլ տարածաշրջանում։ Շատ տեղերում այժմ խոսում են դեմոկրատիայի հետ ընթացի մասին, ինչպես Եվրոպայում, այնպես էլ ողջ աշխարհում, և խոսում են այն բանի մասին, որ քաղաքացիական հասարակության շրջանակները սեղմվում են եւ այս իրադարձությունը Հայաստանում Թուրքիայի, Իրանի, Ադրբեջանի սահմանակից մի պետությունում բոլորովին անհավանական էր թվում։ Շատ քիչ շաբաթներ անց այդ
այդ ոչ կենտրոնական կազմակերպված հեղափոխությունը հասավ հաջողության, այսպիսով հեղափոխականներին հաջողվեց այդ տիպիկ ետ սովետական հանրապետության մի իշխանություն տապալել, իդեմ ես Սերժ Սարգսյանի, երբ ես էի աշխատում հարավային Կովկասում, կարծում էի, թե բոլորովին հնարավոր չէ այդ իրավիճակը փոխել, և հանկարծ այդ իրադարձությունը և այն հանգամանքը, որ նոր վարչապետ իր թեկնածությամբ դրվեց ընտրության, օրինակը չունեցող մի իրադարձություն, որի արդյունքում մայիսի 8-ին Փաշինյանը ընտրվեց վարչապետ, առանց դրա համար անհրաժեշտ քաղաքական նախադրյալների, միայն փողոցից եկած ճնշման հիման վրա. Մենք ցանկանում ենք այսօր երեկոյան անդրադառնալ այդ իրադարձություններին. Ինչպես կարող էր այդպիսի բան պատահել, որ հանկարծ նման բան տեղի ունեցավ, թե արդյոք գոյություն են ունեցել իրադարձություններ դրան նախորդող, որոնք հանգեցրել են դրա։ Արդյոք ինչ է քաղաքականապես իրականացել և ինչ կիրականանա, մենք ցանկանում ենք իմանալ, թե այդ բողոքի ցույցերը ինչի առիթով են առաջ եկել և ինչ իրադարձություններ են առիթ հանդիսացել նման շարժման։ Ցանկանում ենք անդրադառնալ նաև այն հարցին, թե ինչպիսին է սերերի հարաբերությունը այդ ամբողջ իրադարձությունների շրջանակներում, ինչ տեսք ունի դա։ Մենք այս իրադարձություններին ականատես եղանք այն բանին, որ շատ երիտասարդ մասնակիցներ էին մասնակցում ցույցերին և շատ կանայք ևս։ Եվ ինչ դեր են խաղացել արդյոք կանայք այդ հայր իշխանությամբ նշվող մի հասարակությունում։ Այսօր երեկոյան հյուրեր ենք հրավիրել, որոնց ցանկանայի այժմ ներկայացնել, ինձանից ձախ նստած է Լալա Ահարոնյանը, նա, եթե ես ճիշտ եմ հասկացել, 2003 թվականին Կանադայից է գնացել Հայաստան, նա հոգեբան և գրականագետ է, 90-ական թվականների կեսերին նա Կանադայում, հետագայում նաև Հայաստանում ֆեմինիստական կազմակերպությունների համար աշխատել և Հայաստանի կանանց իրավունքների կենտրոնական կազմակերպության ղեկավարն է, կազմակերպել է ցանցեր միջազգային բնագավառում, որտեղ նաև Ադրբեջանի և հայ կանանց ամասնակցությունն է Ղարաբաղյան կոնֆլիկտում քննարկվում։ Էդգար Վարդանյանը քաղաքանագետ է և միջազգային հարաբերությունների մասնագետ, սովորել է Երևանում և Սանտպետերսբերգում, աշխատել է տարբեր ֆունկցիաներով որպես դոցենտ, որպես փորձագետ և հրապարակախոս և քաղաքական ընդդիմության մարզիչը, կարողացել է պրակտիկական կիրառման մի դաշտ գտնել Հայաստանում իր ուսման կիրառման համար, որտեղ
այդ բողոքի ցույցերի արդյունքների ինչպես ներքին ողջ ներքին իրադարձությունների մասին կարող եմ ես այսօր հաղորդել։ Բարի գալուստ։ Եվ ի վերջո մի հյուր, որի ժամանման համար ես շատ հպարտ եմ, այն բանի համար, որտև Գայանային արդեն վաղուց եմ ճանաչում, Հայնրիշ Բյոլ հայմնադրամը Թիֆլիսի իր մասնաճյուղում ունեցել է, համակցել է Գայանեի հետ, որտեղ մենք կանոնավոր կերպով երիտասարդ գիտական աշխատողներ ների հետ ենք գործ ունեցել ամբողջ հարավային Կովկասի տարածքից։ Եվ այնտեղ հետազոտական մեկամյա պրոյեկտների ժամանակ նա նույնպես մասնակից է եղել այնտեղ, և այդ օրվանից, այդ ժամանակից ի վեր մեր, այսպես ասած, կոնտակտ անձն է, կապի անձը, և անդամ գիտությունների ակադեմիայի Հայաստանի, բարի գալուստ։ Իրադարձությունները, ինչպես ասացի, շատ անակնկալի բերեցին բոլորին։ Վերջին բողոքի ցույցերը, որոնք հասարակության մեջ տեղի ունեցել, վերջիները եղել 2008 թվականին Սարգսյանի պրեզիդենտական ընտրությունների արդյունքում, այդ առիթով, որտեղ նույնիսկ զոհեր տեղի ունեցան։ Արդյոք ինչ են տեղի ունեցել այդ օրվանից ի վեր, և Երևանից են պատրաստվել այս նոր բողոքի ցույցերը, և ինչպես է, որ դրանք այլ արդյունք ունեցան, քան մինչև այդ տեղի ունեցած բողոքի ցույցերը։ Իսկապես 2008 թվականը երևի կարևոր տարեթիվ է երկու առումով, որովհետև այն ըստ էության սկիզբ դրեց Սերժ Սարգսյանի կառավարման այս 10 տարիներին, և նաև սկիզբ դրեց ոչնչացնելու քաղաքական կուսակցությունների, ընդդիմադիր կուսակցությունների կարևոր մասնակցությունը խորհրդարանում, գնալով տարեց տարի նրանց կարգավիճակը դառնում էր ավելի մարգինալ, և անդամակցումը որևէ քաղաքական կուսակցության հղի էր բավականին բարդ հեռանկարներով։ Եվ հենց այդ ժամանակի միջայլոց շատերը ճանաչեցին Նիկոլ Պաշինյանին, որովհետև նա դեռ 2008 թվականին այդ ցույցերի հիմնական վարողն էր, որի մասին այսօր քչերն են հիշում, բայց կարող եմ ասեմ որպես մասնակից, այդ օրերի գրեթե ողջ օրը մարդկանց հրապարակում պահողը Նիկոլ Փաշինյանի տեքստերն էին, կարգավորումներն էին, քաղաքական մեսիջը երեկոյան դա Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքներ, բայց հրապարակում հավաքված մարդկանց հետ խորհրդակցելը, նրանց պահելը, նրանց ոգևորելը արդեն այդ ժամանակ հիմնականում տեղեր ունենում Նիկոլ Փաշինյանի շնորհիվ, և դա խոսում է նրա մասին, որ նա իսկապես շատ լավ հռետոր էր, միշտ է եղել, և մինչև 2008 թվականը նախաձեռնել է այս շարժում իմպիչմենթը և այլն, այնպես չի, որ դրանից էր սկսվել, բայց ինքը միշտ եղել այդ ընդդիմադիր դաշտում, և բավականի հետևողական է եղել այդ իմաստով։ Սակայն 2008-ից հետո Սերժ Սարգսյանը, լինելով բավականի հմուտ դիվանագետ իր տեսակի մեջ, այն իմաստով, որ կարողացավ շատ արագ
մաքրել եւ մոնոպոլիզացնել քաղաքական դաշտը։ Եվ մենք արդեն երկրորդ իր ընտրությունների ժամանակ, երկրորդ իր ժամկետին մոտ չունենք գրեթե ուժեղ ընդդիմադիր կուսակցություն, որի հետևից ժողովուրդը կկարողանար գնալ։ Եվ ինքն էլ էր բավականին վստահ, որ անցնելու է, և շատ ջանքեր չէր թափում, որպեսի կեղծի այդ ընտրությունները։ Եվ ժողովուրդը հավաքվեց այն մինդերի շուրջ, որը կա Ժրաֆի Հովանեսյաններ, բայց հետ ընտրական շարժումները ինչ-որ շատ հեռանկարային կամ հետագա ընթացք չունեցան։ Ինչևէ, որպեսի շատ չխորանամ այդ պատմական անցյալի մեջ, ուղղակի ասեմ, որ այդ ժամանակվանից սկսած հանրությունը Հայաստանի ավելի շատ կենտրոնացել էր քաղաքացիական շարժումներ ձևավորելու, բողոքի քաղաքացիական շարժումներ օրակարգում ունենալով որպես կանոն շատ կոնկրետ փոքր խնդիրներ, թվում է թե փոքր, ամեն մի փոքր խնդրի հետևյալը մեծ քաղաքականություն էր ըստ էության, բայց մարդիկ մի կողմից խուսափում էին նույնացնել եւ դրա անունը դնել քաղաքական շարժում, որպիսի զերծ մնան ճնշումներից, ոստիկանական եւ այլն, եւ մյուս կողմից նաեւ դա հնարավորություն էր տալիս որոշ շարժումներում հաղթել։ Այդ քաղաքացիական շարժումները իրականում ստեղծեցին բողոքի տեխնոլոգիաների ստեղծարար, կրեատիվ, մեծ գործիքակազմ։ Մարդիկ սովորեցին շփվել ոստիկանության հետ տարբեր իրավիճակներում։ Մարդիկ սովորեցին իրար աջակցել, անծանոթները միանգամից իրար վստահել ինչ-ինչ պայմաններում, չլինելով նույն կուսակցության անդամ, չկիսելով նույն գաղափարախոսությունը, բայց իր առջև դնելով փոքր եւ կոնկրետ խնդիր։ Շատ մեծ եւ կարեւոր նշանակություն ունեցավ ավելի ազատական մեդիայի դաշտը համեմատ մինչեւ Սերժ Սարգսյանի ժամանակաշրջանը, Քոչարյանի օրոք եղած իրավիճակը, որովհետեւ նույնիսկ մի փոքր թուլացումը մեդիայի հնարավորություն տվեց, որպեսի ստեղծվեն հատկապես թվային տարածքում ոչ հեռուստատեսությունը կամ նույնիսկ հանրային ռադիոն, այլ հատկապես թվային տարածքում ստեղծել բավականին շատ ազատ լրատվամիջոցներ, որոնք այդ շարժումները անընդհատ 24 ժամ ռեժիմով, բողոքի շարժումները հեռարձակում էին։ Դա մի կողմից իշխանությունն էլ չէր խոչընդոտում, որովհետև հնարավորություն էր տալիս շատերին պահել տանը, չթողնել, որ նրանք դուրս գան փողոց, բայց միևնույն ժամանակ բոլորին տեղեկացնում էր եւ դարձնում էր մասնակից այս ամենի։ Եվ վերջապես նույնիսկ ռադիոկայանները, ասեմ, որ օրինակ Ազատության ձայնը շատ մեծ եւ կարեւոր նշանակություն ունի Հայաստանում, եւ դա շատ տարբեր է, ինչքանով ես կարողանում եմ համեմատել նույն Վրաստանի հետ, իր ազդեցությամբ եւ լսելիությամբ։ Ասենք ժամը 4-ին եւ 7-ին դուք կարող եք նստել հանրային տրանսպորտ, եւ բոլոր վարորդների մոտ միացրած է Ազատության ձայնը։ Հայաստանն ունի եւս մի կարեւոր առանձնահատկություն։ Դա այն է, որ սփյուռքը, որը դրսում է, ոչ միայն սնում է Հայաստանը նյութապես, հոգեբանորեն եւ այլն, բայց նաեւ անընդհատ կարիք ունի կոմունիկացիայի։ Դրա ամենաէժան ձևը համացանցային կապերն է։ Սա նշանակում է, որ ինտերնետը պիտի հասանելի լինի ամենածայրահեղ գյուղում։ Դուք այդ գյուղը հասնելու կարող է ճանապարհ չունենաք, բայց ինտերնետ կա։ Ստոպ։
Եվ սա նշանակում է, որ մարդիկ արդեն փորձ ունեն համացանցից ստանալու տեղեկություններ. Ես լինելով ազգագրագետ 92 թվականից ամեն տարի շատ տարբեր գյուղերում եմ աշխատում. Եվ գիտեմ, ականատես եմ եղել, ինչպես ասենք, 90 տարեկան պապիկը, մարդը, խնդրում է իր թորնիկին, որ համակարգչով միացնի ամեկ պլուսը, ու ինքը այլևս լուրերը լսում է ոչ թե հեռուստատեսության ընդհանուր խողովակով, որը մեծ գումարներ ծախսելով պատրաստում է այդ օրվա իշխանությունը, այլ լսում է այն ազատ կամ ընդդիմադիր լրատվամիջոցները նույնիսկ ամենահեռավոր գյուղում. Սա նշանակում է, որ Սերժ Սարգսյանը ոչ մի հնարավորություն չուներ մարդկանց մոտ ստեղծելու դրական կերպար, որովհետև մարդիկ տեսնում էին իրենց ապրելու վիճակը, իսկ Հայաստանում պաշտոնապես 30% աղքատություն է, դա նշանակում է, որ գրեթե ամեն երրորդ մարդը աղքատ է, իսկ որոշ շրջաններում ամեն երկրորդը, օրինակ Շիրակում 45.5% է այդ աղքատությունը. Մարդիկ նաև չէին կարող խաբված լինել, որ իրենց մոտ վատ է, բայց ինչ-որ մի տեղ լավ է, որովհետև լրատվամիջոցներով միանգամից հասկանում էին. Ոչ պակաս կարևոր հանգամանք էր նաև այն, որ ապրիլյան պատերազմի ժամանակ հասկացանք, որ այն հեքիաթները, որ դուք վատ եք ապրում, որովհետև բանակն է զինվում, մենք արտակին թշնամու համար ենք այդ ծախսերը անում, անմիջապես անհետացավ այդ առասպելը, և մարդիկ ինքնակազմակերպվում են և անմիջապես էին բախվում բանակի հետ կապված խնդիրներին, և վերջապես այդ փորձը, որ քաղաքացիական շարժումների ընթացքում մարդիկ կուտակել էին և ունեին մի մեծ զինանոց փորձված շատ հայացին, Հայաստանում ստեղծված տեխնոլոգիաներ, այն տեխնոլոգիաները, որ գիտենք, մեր մոտ լավ են աշխատում, դրանցից ընտրելու հնարավորություն ունեին այս լիդերները, որը չափազանց լավ իսկապես կարողացան օգտագործել և հասնել հաջողության։ Եթե լինեն հարցեր կամ հետո, կարող եմ ավելի մանրամասն ասել, թե կոնկրետ ինչ տեխնոլոգիաներ էին, որ այդ հնարավորությունը տվեցին։ Kaya, noch eine Rückfrage. So ganz neu sind die. Kaya, ne, Militarzitsch Hartstam. Es kann el nur change, es Technologie an der Mengte selenk, Arabakanta, Karune. Մենք պիտի ենթադրենք, որ Սերժ Սարգսյանը և այլն նոր տեխնոլոգիաների տեղը հասկացել են, իմացել են, և ինչպես էր, նախագահական կազմը ևս ուզեցել է օգտվել այս միջոցներից, Երկե գիտեին, բայց մի ամիս ու կես առաջ ես կասեի Հայաստանի մի վերնագիր, որը Ալեքսեյ Յուրչակը իր գրքի վերնագիրն էր դրել խորհրդային միության հետ կապված, դա հավերժ էր, մինչև չվերջացավ։ Ոչ ոք չէր պատկերացնում, որ ինչ-որ բան կարելի է փոխել, քանի որ վիճակը շատ անսասան էր թվում, և Սերժ Սարգսյանը նույնպես ոչ միայն արաբական գարունից, այլ հենց մեր շարժումներից նույնպես սովորում էր, թե որ դեպքում ավելի լավ կարող է մարել շարժումը և ինչ գործողություն կարող է բերի հակազդության, և այստեղ շատ նուրբ կետ կա
օրերի եւ ժամերի տարբերությամբ, որովհետեւ Սերժ Սարգսյանը փորձեց օգտագործել այն տեխնոլոգիան, որը օգտագործել էր 2015 թվականին, երբ որ մարդիկ բողոքում էին հոսանքի գների բարձրացման հետ կապված, այդ շարժումը հայտնի է իբրև Էլեկտրիկ Երևան շարժում, Եվ նա ոչ մի գործողություն չիրականացնելով հասավ նրան, որ շարժումը ինքստինքյան մարեց։ Եվ լուրջ չընդունելով այս շարժումը, նա նույնպես մտածում էր, որ այս շարժումը ինքստինքյան կմարի, եւ չնայած առաջին շրջանում էլ ինչ որ ոստիկանական ուժեր օգտագործվում էին, բայց նրանց գործողությունները շատ խիստ չէին։ Բայց այս դեպքում մի քանի հանգամանք համընկան։ Կար մի բնական դեդլայն, դա ապրիլի 24-ն էր։ Եվ մինչև ապրիլի 24-ը, որը Հայաստանում նշվում է ցեղասպանության ամեն տարվա մեծ ցույցով, ոչ ոք չէր կարող չեղարկել, իսկ դա նշանակում էր այդ օրը ունենալ փողոցում առնվազն 800 հազարից 1 միլիոն մարդ։ Եվ այդ դեդլայնը մինչև ինքը պետք է ինչ-որ մի լուծում գտներ։ Դա մեկ, եւ երկրորդը արաբական գարնան տարբերությունը Հայաստանի հետ նաեւ այն է, որ այստեղ մի քանի հանգամանք շատ կարևոր են, որը տարբերում է Հայաստանը արաբական երկրներ կամ այդ փոքրությունը, միասնականությունը, էթնիկ եւ սոցիալական, որը հնարավորություն է տալիս համախմբվածության այլ մոդելներ ներկայացնել եւ հասարակության մեջ պարակտվելու մեծ պատճառներ չկան։ Եվ մի բան էլ շատ կարևոր է, որ Հայաստանում նույն սոցիալական ցանցերը, որը կային եւ օգտագործում էին նաեւ արաբական գարնան ժամանակ, Հայաստանում դրանք նույնպես կենտրոնացված էին մեկ հարթակում, այսինքն մարդիկ կարող են օգտվել տարբեր սոցիալական ցանցերից, բայց գրեթե բոլորը ունեն Facebook-ում իրենց հաշիվը։ Դա նշանակում է, որ կոմունիկացիան շատ տարբեր խմբերի միջև ապահովված է, եւ երկրի փոքր չափերը նաեւ թույլ է տալիս, որ շատ տարբեր սոցիալական խավերի մարդիկ, քանի որ մի կողմից ազգական են, մյուս կողմից կոլեգա են, մյուս կողմից հարևան են, եւ դա այդ բոլոր ստատուսները նշանակում է, որ իրանք Facebook-ում իրար հետ կապված են։ Կայծակնային արագությամբ տեղեկությունը տարածվում էր։ Եվ եթե ես բնորոշեմ այս շարժման ամենակարևոր հատկանիշը, ես կասեմ, որ դա արագությունն էր։ Արագությունը, որովհետև որպես մարդ, որը հետևում էր, իմ գրած տեքստերը մի ժամ հետո հնանում էին։ Vielen Dank, Kaya. Edgar, wir haben jetzt schon viel gehört über die mediale und Dimension und die Edgar, մենք արդեն լսել ենք ահագին բան, ես թե ինչ մեծ դեր է խաղացել այս արագ հաղորդակցությունը։ Ես զարմացա, թե եւ իսկսբանը չհասկացա, թե ինչու մարդկանց դեմքերը պայծառացել են իրանց մոտ առաջ, թե որ ավելի նախ թարգմանեմ ես մի հարցը, ինչպես կարողացան մարդիկ, ովքեր մինչ այդ շատ թե քիչ մնացել են քաշված, մնացել են խմուր դեմքերով, մնացել են վախկոտ և այլն, մի անգամից դուրս են եկել իրանցից և ազատվել են, և պայծառ դեմքերով դուրս են եկել ինքնավստահ։ Դա իմ առաջի հարցն էր։ Իսկ երկրորդ հարցը, ես նշել էի, որ դուք
որպես մասիչ եք աշխատել քաղաքացիական հանդուրժականության, որոնքն են այն էլեմենտները, տարրերը, որ դուք կարողացել եք կազմակերպել այնպես, որ ոչ մի բռնության ուժ չի գործածվել, և ինչպիսին էր այնտեղ դերը Սարգսյանի կառավարության։ Ja, մենք հիմա մի քիչ թարգմանությունը անելու ենք, մի քիչ ընդհատումներով, այնպես որ ամեն ասած միտքը բաց կարողանա թարգմանվի։ Շնորհակալություն հարցերի համար, կփորձեմ դանդաղ խոսել, թեև խնդիրը այնպիսին է, որ շատ դժվար է դանդաղ խոսել, որովհետև այն էմոցիաներով լի է, բայց կփորձեմ։ Նախ ինչպես են պայծառացել մարդկանց դեմքերը և ինչպես եղավ, որ այդ ապատիկ իրավիճակից մարդիկ շատ արագ կերպով, իսկապես արագ կերպով դուրս եկան և իրենցով լցրեցին բոլոր փողոցները։ Նախ պետք է նշել, որ Հայաստանում պայքարը հանուն արդարության, հանուն ազատության, սեփական իրավունքների պաշտպանության երբեք չի դադարել։ Եվ թեև, ինչպես շատ ճիշտ Գայանեն նշեց, վերջին շրջանում չկար ուժեղ ընդդիմություն, և Սերժ Սարգսյանը, երկրի նախկին ղեկավարը, կարողացել էր իր իշխանությունը հաստատել ամբողջապես, բայց տարբեր քաղաքացիական խմբեր կային, որոնք այս կամ այն խնդրի վերաբերյալ կարողանում էին բավականին արդյունավետ կերպով համագործակցել մեկը մյուսի հետ, և նաև կար, ինչպես էլի Գայանեն նշեց, որոշակի այսպես ազատ դաշտ մեդիա ոլորտում, ու դա հնարավորություն էր տալիս մարդկանց արտահայտվելու, ինֆորմացիա ստանալու, և այդպես ակտիվությունը երբեք չի մարվել։ Խնդիրները, որոնք կային, օր-օրի խորանում էին սոցիալ-տնտեսական բնույթի խնդիրներ, քաղաքական բնույթի խնդիրներ, և մարդկանց մոտ օր-օրի աճում էր դժգոհությունը իրավիճակի նկատմամբ, դժգոհությունը քաղաքական իշխանություններից օր-օրի բարձրանում էր։ Եվ իրականում մարդիկ ուղղակի համակերպվել էին ժամանակավորապես այդ իրավիճակի հետ։ Նրանք չէին գտնում պայքարի արդյունավետ ճանապարհ։ Եվ երբ որ տեսան, որ մի խումբ մարդիկ շատ պարզ նպատակներ են դրել իրենց առջև, և վճռականություն են ցուցաբերում այդ նպատակներին հասնելու համար, տեսակետից, և նաև դրել են մի կողմ սեփական ամբիցիաները,
դրել են մի կողմ տարատեսակ վախերը եւ ինչ որտեղ նաեւ ինքնազոհության նման մի բան են անում թողել են մի կողմ ամեն ինչ եւ ամբողջությամբ իրենց նվիրել են նպատակին հասնելու գործին դա մարդկանց ոգևորեց Մարդկանց մոտ հույս առաջացավ, որ այս անգամ կարող է եւ ստացվել նաեւ այսպիսի մի գործոն շատ մեծ դեր խաղաց մարդկանց արտնացման պարագայում, դա երիտասարդության մասնակցությունն էր գործընթացին, փաստացի կարելի է ասել, որ Դա այն եզակի դեպքերից էր, երբ երիտասարդությունը քաղաքական օրակարգով, քաղաքական ռադիկալ փոփոխությունների նպատակով հենց ինքն էր կազմակերպել բողոք եւ ինքն էր իր վրա հիմնական, այսպես հարվածը վերցրել Երիտասարդներն էին առաջին գծում։ Եվ դա նաև մարդկանց մոտ լրացուցիչ հույս առաջացրեց, որ եթե երիտասարդներն են այս ամենով զբաղվում, իսկ նրանք այլ կերպ են մտածում, եւ ավակ սերունդը տեսավ, որ իրենց երեխաներն են արդեն դուրս եկել փողոց, դա նրանց նույնպես ոգևորեց, հա, արդեն պատվի խնդիր էր, եթե նրանք ուրեմն մտածեին, որ թողնելու են միայնակ երեխաներին։ Նաև շատ մեծ դեր խաղաց այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր կողմնակիցները հայտարարեցին, որ բացառապես խաղաղ բնույթ է կրելու շարժումը, ճնշումը եւ նաեւ ասացին, որ չեն պատասխանելու բռնությանը։ Սա էլ է շատ կարեւոր։ Այսինքն պայքարի փիլիսոփայությունը, պայքարի կոնցեպցիան գրավիչ էր մարդկանց համար։ Մարդիկ այդտեղ ուշ տեսան։ Թվում է թե կամ կարող է թվալ, որ այդ պայքարը այսպես շատ մեղմ է եւ արդյունավետության տեսակետից այսպես շատ կասկածելի է, բայց իրականում այդ տոտալ ոչ բռնության փիլիսոփայությունը ուղղակիորեն կարելի ասել իշխանություններին հուսաթափ է անում, եթե կարելի է այդ բառը օգտագործել, այսինքն այնպես է անում, որ իշխանությունները ուշ կիրառելու իրենց կարողությունը վերանայեն այն տեսակետից, որ ուժի կիրառումը շատ մեծ, շատ թանկ է նստելու նրանց վրա։ Նրանք հասկացան, որ ուժ կիրառելով նրանք առաջացնելու են բոլորի դժգոհությունը, հասարակության բացարձակ մեծամասնության ցասմանն են բերելու իրենց այդ քայլերով, որովհետև տեսան, որ իսկապես այս մարդիկ չեն պատասխանելու իրենց նկատմամբ ուշ կիրառողներին։ Երկրորդ հարցին անդրադառնալիս պետք է նշեմ, որ հա, նախ կրկնեմ հարցը, թե
ինչպես չի գործածվելուշ, թեև ես արդեն իսկ եկա այդ հարցին, եւ ինչ էր մտածում, հա, Սերժ Սարգսյանի թիմը, ինչպես արձագանքել այդ ամենին։ Սկզբից նրանք, սկզբնական շրջանում, նրանք մտածում էին, որ սա փոքրաթիվ ինչ-որ խմբի կողմից կազմակերպված մի անմեղ ակցիա է։ Չկա վտանգ, նրանք այդպես էին մտածում։ Ինչ կարող են անել այս երիտասարդները։ Տարիներ շարունակ ընդդիմադիր քաղաքական խմբերը ստեղծել են տարատեսակ դաշինքներ, շատ կոշտ միջոցների են դիմել, բայց չեն հասել արդյունքի։ Ինչու հիմա, այն էլ այս ապատիկ մտնոլորտում, ինչ որ մի խումբ երիտասարդներ կարող են իրենց այդ ոչ բռնի ակցիաներով ինչ-որ բանի հասնել։ Նրանք այդպես էին մտածում, և նրանք թերա գնահատեցին այդ նախաձեռնողներին, այդ ակցիայի նախաձեռնողներին, այդ արշավի շարժման նախաձեռնողներին ու ընդհանրապես ամբողջ այդ արշավը։ Եվ երբ որ արդեն հասկացան, որ ամեն ինչ շատ լուրջ է, և այդ նախաձեռնությունը վարակել է գրեթե բոլորին, բոլոր հասարակական շերտերին, բոլոր հասարակական սոցիալական խմբերին, խավերին, բնականաբար նրանք սկսեցին մտածել, որ պետք է կիրառվի ուժ, որովհետև նրանք հասկացան, որ եթե ուղղակի այսպես իրենք քաշվեն հիմա մի կողմ, նրանք վաղը արդեն իսկ չեն կարող որևէ որոշում իրականացնել, որևէ որոշում կյանքի կոչել, որևէ հրաման արձակել և ենպես անել, որպեսզի այդ հրամանը կատարվի։ Բայց նրանք նաև հասկանում էին, որ ուժի կիրառումը կարող է էլ ավելի բորբոքել մարդկանց, և կարող է դրդել մարդկանց ավելի կտրուկ գործողությունների։ Եվ այստեղ նրանք նաև ունենալով այդ փորձը, և պետք է նշել, որ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերը, երբ իշխանությունները բռնի ուժ կիրառեցին ընդդիմադիրների նկատմամբ և դրանց արդյունքում եղան զոհեր և վիրավորներ, նրանք 2008 թվականից սկսած չէին կարողանում այդ իրենց արարքի, այսպես ասած, տակից դուրս գալ։ Եվ հասկանում էին, որ այս անգամ, եթե հանկարծ նման բան լինի, շատ ավելի վատ է լինելու հենց նրանց համար։ Եվ վերջի-վերջո, այստեղ ամենակարևոր կարծում եմ բանը, որը առկա էր այս հեղափոխական գործընթացում, սա ասեմ և ամփոփեմ, վերջացնեմ խոսքս։ Ուրեմն, բողոքի ցույցերը այս շարժումը իրականում համաժողովրդական էր, չկար պարակտում հասարակությունում, իշխանությունները չունեին հանրային որևէ աջակցություն։ Եվ այդ առումով հասարակությունը արդեն միատար էր, հասարակությունը ինքնակազմակերպվել էր և մերժում էր Սերժին։ Եվ այս պայմաններում ուժային կառույցները փաստացի հրաժարվել են ուժ կիրառելուց, այսինքն նրանք
Հավանաբար նաև կարող ենք ենթադրել, որ նույնիսկ կարող է եղել են հրամաններ ուշք իրարելու, բայց նրանք չեն ենթարկվել։ Եվ վերջի շրջանում մենք տեսնում էինք այդ բողոքի ցույցերի, որ իսկապես հասարակությունը ամբողջությամբ ապակենտրոն այդ գործողություններով պարալիզացրել էր ամբողջ երկրի կյանքը, բոլոր փողոցները փակ էին, կոնկրետ մեկ օր, երբ հայտարարվեց համընդհանուր գործադուլ և համընդհանուր այսպես բողոքի ակցիա, Հայաստանի բոլոր փողոցները փակ էին, մարդիկ ուղակի դուրս էին եկել և ինքնակազմակերպելով, փոքր խմբերով փակել էին փողոցները։ Ուժային կառույցները որևէ միջամտություն չէին արդեն անում, վերջին շրջփուլում։ Շնորհակալություն։ Edgar, noch eine Frage. Edgar, ևս մի հարց։ Այնիշ դուք հիմա նկարագրեցիք այդ մեծ տպավորիչ գործունեության կերպը առանց ուժ գործադրելու։ Եվ Փաշինյանի այն քաղաքական խոստումը, որ հնարավոր է իշխանությունը փոխել առանց ուժի կիրառման և տնտեսական նոր փոփոխություններ անցկացնել, սա մեծ դժվար մի պրոյեկտ է, որը կարող է նորից հակադրության հանդիպել։ Ինչքանով կարող է այդ հաջող բողոքի քաղաքականությունը կամ այս ֆեյսբուքյան ոճը Փաշինյանից առաջ եկած, որպեսզի նման դժվար քաղաքական պրոցեսներ կարողանա իրականացնել, կա այդպիսի օրինակներ եղել են ուրիշ երկրներում, որոնք վերջի վերջո անհաջողության են մատնվել։ Արդյոք ես ինքս վկա եմ եղել վրացական հեղափոխությանը, Վարդերի հեղափոխության, և թե ինչպես այդ ոգևորությունը տարիներ անց հիասթափության փոխարինվեց, և այդ հեղափոխության, այսպես ասած, հեղինակային փոփոխության արդյունքում այդ Դավիթ Իսուպաշվիլին նախկին վարչապետը Վրաստանի ասաց, որ նրանք ուրախ են Հայաստանում նման հեղափոխության իրականացման համար, բայց ասաց, որ մենք զգուշացնում ենք ձեզ, որպեսզի չկրկնեք մեր սխալները։ Ուրեմն ասաց, որ հասարակությունը բաղկացած է երկու մասից, որոնք մի մասը մեր կողմնակիցն են, մյուսները մեր դեմ, որոնց մի մասը կազմում են, այսպես ասաց, բոլշևիկյան հեղափոխություն են կազմում և դեմ են մեր ցածինքան, արդյոք այնպիսի նախադրյալներ, կամ այնպիսի պայմաններ, որոնք կարող են հուշել, թե ինչպես կարող է ընթացքը լինել այս հեղափոխության։ Das ist eine sehr interessante Frage und eine komplizierte Frage. Zunächst muss wahrscheinlich Folgendes angemerkt werden. Wir haben die Erfahrung, das heißt die Erfahrung. Եվ կարծում եմ, որ պետք է շատ ինտենսիվ կերպով, շատ արագ այդ փորձը շատ խորությամբ ուսումնասիրել և հասկանալ, թե որոնք են եղել սխալները, որպեսզի մենք չկրկնենք այդ փորձը։
Երկրորդը մեր հեղափոխությունը այն ամենայնիվ տարբերվում է նրանով, ինչպես ես նշեցի, այն իսկապես համաժողովրդական էր, այսինքն կար կոնսենսուս այս արակության ներսում, որ մենք պետք է այս նպատակի համար պայքարենք, մի կողմ դնենք տարաձայնությունները, մի կողմ դնենք ինչ-որ տարբեր անհամաձայնությունները մեկը մյուսի հետ, կռիվները նախկին փուլում եղած, հա, իրականում բազմաթիվ կոնֆլիկտներ են եղել ընդդիմության ներսում, հանրության տարբեր խմբերի ներսում, եւ այս պահին կարելի ասել, որ այդ միատարությունը, չնայած այդ բոլոր նախկին խնդիրների, կոնֆլիկտների, պահպանվում է։ Այո, այսօր արդեն իսկ կա որոշակի քննադատություն, որոշակի այսպես լոկալ կոնֆլիկտներ, բայց նախ Նիկոլ Փաշինյանը շարունակում է պահպանել գերհեղինակությունը եւ հանրությունը իդեմս Նիկոլ Փաշինյանի տեսնում է հենց իրեն, նա կարծես թե հանրության հավաքական կամքի արտահայտողն է։ Եվ դա կարծում եմ բնական հեղինակություն է, հա, այստեղ արեստական որևէ բան չկա։ Եվ դա կարծում եմ նաև շատ լուրջ զսպիչ դեր է խաղալու օլիգարխների, այսպես ոչ դեմոկրատական ցանկությունները խոչընդոտելու համար։ Նաև հասարակության տարբեր խմբեր, տարբեր ակտիվ կառույցներ, նախաձեռնություններ մեկը մյուսին վերահսկում են այսօր։ Ամեն մեկը շատ էմոցիոնալ է այն առումով, որ պատրաստակամ է թույլ չտալ որևէ շեղում, որևէ սխալ քայլ, որովհետև դա յուրաքանչյուրը դիտարկում է որպես հարված հենց իրեն։ Յուրաքանչյուր սխալ, յուրաքանչյուր ինչ-որ ոչ ճիշտ քայլ մի անգամից դժգոհություն է առաջացնում հենց հիմա, հենց այս փուլում։ Եվ այդ համատարած միմյանց վերահսկողությունը կարծում եմ լուրջ դեր կխաղա ու մեծապես կզսպի, հա, այդ բացասական, հնարավոր բացասական սցենարի զարգացումը։ Vielen Dank, Edgar. Lara. Նորակալություն, Edgar. Lara. Երևանում կա, ես դա գիտեմ, մեր Heinrich Böll հիմնադրամի գործունեությունից գիտեմ մեկին, որը մի երիտասարդ, մեկի, որը շատ իր շատ մշակութային հետաքրքիր սցենայով է աշխատում մարդկային իրավունքների պաշտպանության մի խմբի, գիտեմ, այդ երիտասարդների մասին է խոսքը, որը իր իրավունքների պաշտպանության համար է պայքարում եւ պայքարեց նաեւ այս բողոքների ցույցի ժամանակ։ Արդյոք այս հասարակական շարժման մեջ նա իրեն գտնում է որպես իր շարժումը, եւ արդյոք կանանց շարժումը կարող է արդյոք ասել, պնդել, որ նա առաջխաղացում է ապրել, որ հասարակական ուժի փոփոխություններ են տեղի ունեցել։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, Հայաստանում կանայք միշտ պայքարել են, սա առաջի անգամը չէ, եւ եթե նայում ենք կոնկրետ այս շարժումների շրջանակում, 2008-ին պայքարել են քաղբանդարգյալների խնդիրով, հետո պայքարել են նույն ձևով դարբեր իրավախախտումներին, մարդու իրավունքների, պայքարել են բանակի մեջի խախտումների, սպանությունների համար, թեմ պայքարել են Էլեկտրիկ Երևանում,
նաև պայքարել են բնության հետ կապված խախտումների, պայքարել են կանանց խնդիրների, կանանց իրավունքների, ընտանեկան բռնության, շատ անգամ եղեր են փողոցում, բայց ինչ էր դարբեր այս անգամ? Այս անգամ դարբերությունը նրանում էր, որ առաջի անգամ շատ ավելի քիդակցվեց պոդիումում, այսինքն այդ մարդկանց կողմից իշխանություն, որ ձևավորվում էր ընդդիմադիր, իրանց կողմից քիդակցվեց ավելի, որ կանայք մասնակցում են այս պայքարում. Բայց դա շատ ավելի վաղ էր սկսել։ Բայց ի դարբերություն ուրիշներին կանայք պայքարում էին երկու ձևով։ Պայքարում էին մի կողմից իրենց անձնական, իրենց մասնավոր ընտանիքի, շրջապատի, կարծրաթիպեր կոտրելու, որովհետև ինչքան էլ փոփոխություններ է լինում, Հայաստանը մնում է շատ խորը հայրիշխանական հասարակություն, և կանանց թերը շատ ավելի ընդունված է մասնավոր կյանքում և ոչ այնքան հանրային հարթակներում. Դրա համար կանայք տանում էին երկու պայքար միաժամանակ, թե իրանց այդ կարծրաթիպերի կոտրելով և թե փողոցում իշխանությունը, որ կար Սերժ Սարգսյանի թեմ, օգնելով մյուսներին և միասին աշխատելով այդ ուղությամբ, փակելով փողոցներ, կանգնացնելով ավտոներ և շատ մի ուրիշ բաներ։ Բայց նաև իրանց պայքարը մասնավորապես տարբեր ուղություններով էր գնում, որովհետև ոչ միայն իրենք հետևում էին այդ ինչ-որ ընդհանուրներ անում, բայց նաև ուշադիր էին նաև, որ այդ դիսկորսը, այդ պատկամները նաև ուղված լիներ կանանց։ Այսինքն շատ մի անգամ իրենք, երբ որ խոսում էին փողոցում, ուզում էին նշեին, որ մենք պայքարում ենք այս կորումպացված ռեժիմի թեմ, որ ճնշում է հասարակության, քաղաքացուն, որին արժանապատվությունն է խլում իրանից, բայց նաև պայքարում ենք հայրիշխանական արժեքների, մասնավորապես ֆեմինիստ կանանց խումբը, և այսպիսի խոսքեր էին ասում, օրինակ, հանրային տարածքներում, քանի որ ճանաչված է այն ժամանակվա Սարգսյանի իշխանության ժամանակներին Սերժին շատ անգամ իր գողքինները ասում էին որպես իրանց պապան, ու ֆեմինիստ կանայք, երբ որ փողոցում քայլում էին, մի քանի անգամ այդ կոչն էին անում, ասելով, Սերժը մեր բաբան չէ, մենք բաբա չունենք, այսինքն հստակ ասելով այդ հայրիշխանական մոտեցումի թեմ, որ Սերժին չենք ուզում, բայց նաև չենք ուզում փոխարինողը, որ նույն ձևով պապայական այդ իշխանությունը հաստատի կանանց վրա և այդպիսի հասարակություն շարունակի վերարտադրի, որտեղ կանայք երկրորդ թերում են։ Մյուս կարևոր գործը, որ կանայք արեցին և մասնավորապես ֆեմինիստները, ոչ թե միայն բռնությունը կանգնացնելով և հստակ քայլեր անելով, որպեսի մարդիկ իրար չձեծեն փողոցում կամ ավելի բռնի պայքար չդառնա, բայց նաև սոցիալական ցանցերում, որտեղ միգուցե ֆիզիկական բռնությունը չկար, բայց շատ անգամ կար ադելության կոչեր, շատ անգամ որակումներ կար խտրական, միգուցե նաև հանրապետական անձերի, իշխանության եղած անձերի հանդեպ, որոնց որակավորում էին, բայց խտրական ձևերով, այսինքն տղամարդ քաղաքական գործիչներին հանրապետական ցույց էին տալիս կանացի շորերով, որովհետև հասկանում էին, որ հասարակության մեջ որ շատ հայրիշխանական է, գին լինելը տղամարդու համար դա որպես անհարգանք է, և վերարտադրում էին այդ նույն պատկամը, որու թե մենք փորձում էինք պայքարել։ Նաև շատ զգուշ էին, որ okay. Շարունակեմ։ Այսինքն տարբեր ուղություններով պետք էր մոբիլիզացվեր։ Ինչ կատարվեց հետո,
Իհարկե որպես կին շատ էինք ոգևորված, մասնավորապես իմանալով ու տեսնելով, որ առաջի անգամ լալով այսպիսի շարժումներում, որ եղել է Հայաստանում, պոդյումի վրա, որ ընդհանուր մարդիկ բարձրանում էին մասնավորապես անոնք, որ վարում էին այս ամեն ինչը, կամ կոորդինացնում էին, մի քանի անգամ շատ քիչ նաև կանայք եղան, որ խոսացին այդ պոդյումից, խոսացին նաև գոչանելով իրենց քույրերին, շնորհակալություն հայտնելով, որ կանայք պայքարում են, ոտքի են կանգնել, դա շատ ոգևորեց նաև, ի տարբերություն մյուս անգամներին, հույս տվավ, որ մի բան կարող է փոխվի։ Բայց, չնայած, որ ես էլ շատ ոգևորված եմ այս հեղափոխությունից, բայց նաև կմնամ որոշ մի քիչ դխուր, այսպես ասած, ու էլի ակնկալիքներով, որովհետև ինչպես պատմությունը ցույց է տվել, և մասնավորապես տղամարդկանց պատմությունը, երբ որ մի երկրում կրիսիս է, ճգնաժամ, կամ պատերազմ, բոլորը մոբիլիզացվում են, ոչ մեկը հարց չի դնում, վայ, կանայք ինչի էստեղ են, ինչ են անում, բոլորը հավասար կրվում են, փողոքներ են անում, բայց հենց հանգստանում է վիճակը, հետ վերադառնում ենք մեր կարծրատիպերին ու ստեղծում ենք, ինչպես որ հիմա եղավ այս իրականության մեջ, նոր կառավարություն, ասելով, որ մի բան փոխվում է, նորա լինում Հայաստանում, մի կառավարություն, որտեղ շատ քիչ ներկայացված են կանայք հիմակվա կառավարության մեջ, ու դա շատ մի քիչ հիասթափեցնող է, մասնավորապես, երբ որ մեծամասնությունը այդ փողոքներին, մասնագիտներին եղել են կանայք, իսկ կանայք մենակը չեն եղել, եղել են շատ տարբեր ուրիշ խմբեր, եղել են հաշմանդամություն ունեցող մարդիկ, շատ ավելի տեսանելի այս անգամ, և շատ հետաքրքիր էր, որովհետև առաջի անգամ լալով, քանի որ խումբի մեջ ընդդիմադիր, որ կազմակերպվում էր, կար նաև մի հատ անձ, որ ուներ հաշմանդամություն, ինքը մտածեց ցևեր տարբեր, որ այդ մարդիկ, որ չեն կարողանում հասնեն ֆիզիկապես հրաբարակ, կարողանան իրենց տնից նաև մասնակցություն ցույց տան։ Ու այդպիսով սկսվեց կացաների ակցիան, որ ամեն գիշեր ժամը 11-ին բոլորս, որ չենք կարողանում դուրս գայինք օրվա մեջ, կամ նաև անոնք, որ կարողանում էին, դուրս գային, վերցնում էին իրենց ամենաշատ ցայն հանող կացաները և լավ խփում էին, ցայն էին հանում, շուխուր էին գցում, որպեսի իշխանությունը միշտ լսի, որ մենք էստեղ ենք ու մենք չենք լրելու, մինչև որ դուք գնաք։ Ու այսպես շարունակվեց ու շատ նոր երևույթ էր Հայաստանի համար։ Նաև կային ուրիշ խմբեր, կային queer community-ն, LGBT community-ն, կային եզդիների խումբ, բոլորը իրենց ցևերով, իրենց մասնակցությունը շատ ակտիվ ու շատ անգամ նաև գրվում էին փողոցում, այսինքն գրի վսելով ոչ բռնի, պայքարում էին կողքի, ասենք հոմոֆոբները և ասենք LGBT community-ի անդամները։ Այդ տրոբեին չէին անդրադառնում այդքան, հիմա նոր կառավարությունից հետո չգիտենք ինչ կլինի վիճակը, հույսով ենք, որ իսկական նոր Հայաստան կլինի և ոչ թե միայն ուրիշ Հայաստան։ Ja, vielen Dank. Also innenpolitisch ein Bild. Այ շատ շնորհակալություն։ Ներքին քաղաքական տեսակետից իհարկե հուսադրելի զարգացումը, բայց մյուս կողմից իհարկե հարց է առաջանում, թե ինչպես կարելի է քաղաքական լուծում տալ այս հարցին և այնպեսի հասարակական զարգացում առաջ բերել, որը լինի կայուն։ Մինչև ձեզ մեր հարցազրույցին մասնակցելու հրավերքը կցանկանայի Ղարաբաղյան կոնֆլիկտի և ընդհանրապես
այդ կոնֆլիկտի մասին եւս խոսել, որը ցավոք հարավային Կովկասի մասին խոսելիս միշտ թեմա է։ Դուք իհարկե Ղարաբաղյան կոնֆլիկտի հետ գործեք ունեցել, ինչպես Լարան, այնպես էլ Գայան, դա ինձ հայտնի է տարբեր պրոյեկտների իմ գործունեության իմացությունից, և ես գիտեմ, որ դուք ադրբեջանցիների հետ ևս համագործակցել եք։ Երբ դուք 88 թվականին ծնվել եք Ղարաբաղյան կոնֆլիկտը սկիզբ առավ, դուք զարգացել եք, դուք մեծացել եք այդ պատերազմյան իրավիճակում, և այս նոր իշխանությունները թույլ են տալիս սպասել նոր նախաձեռնություններ Ղարաբաղյան խնդրի լուծման, կան արդյոք նոր մտքեր, նոր կարծիքներ, սա իմ հարցն է մի կողմից, և մյուս հարցը վերաբերվում է Ռուսաստանին, ցավոք նաև Թուրքիային, սակայն առաջին հերթին Ռուսաստանին։ Մենք բոլորս էլ ուշադրությամբ հետևեցինք այն բանին, որ Նիկոլ Փաշինյանը թերևս շատ հնարամիտ ձևով հասկացրեց, որ այս հեղափոխությունը, այս նորացումը ոչ ռուսամետ, ոչ էլ եվրոպամետ է, և ոչ հակաևրոպական, հակառուսական ևս չի, որ դա զուտ հայկական հանգամանք է, և արտաքին քաղաքականության իմաստով չի փոխի ոչինչ, այլ մյուս կողմից էլ այդ մեծ կոնցերները, ինչպես Գազպրոմը, Ռուսնեֆտը, Ռուսատոմ, մեծ տնտեսական ազդեցություն ունեն Հայաստանի վրա, և մեծ ազդեցություն ունեն Հայաստանի ինֆրաստրուկտուրայի վրա, և մասամբ տիրում են նրան, և ինչպես գիտենք, քիչ թե վաղ թե ուշ Ռուսաստանի հետ կոնֆլիկտների մեջ կոնֆլիկտներ կարող են առաջանալ, քանզի քաղաքականությունը, տնտեսությունը կապված են իրար հետ, ուրեմն սրանք են հարցերն են, ինչպիսին են հարաբերությունները Ռուսաստանի հետ, ինչպիսին են լինելու և Ղարաբաղյան կոնֆլիկտի հարցի հետագա լուծման կապակցությամբ, կարող եք ասել, ինչ կարող եք ասել, և ով կցանկանա սկսել։ Շնորհակալություն հարցերի համար։ Նախ, ինչ նոր լուծումներ կարող են լինել Ղարաբաղյան խնդրի հետ կապված։ Նիկոլ Փաշինյանի առաջին իսկ քայլերից մեկը, եթե ոչ առաջին քայլը, այն եղավ, որ նա այցելեց Արցախ, Լեռնային Ղարաբաղ, և այնտեղ այսպիսի մի հայտարարություն արեց, որ անհրաժեշտ է, որ Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղը վերադառնա բանակցային սեղանի շուրջ, և որ չի կարող լինել որևէ լուծում առանց Ղարաբաղի մասնակցության, առանց Լեռնային Ղարաբաղի իշխանությունների մասնակցության, և որ պետք է ջանքեր ներդնել, որպեսի վերադարձնել Լեռնային Ղարաբաղին բանակցային սեղանի շուրջ։ Ես նաև ենթադրում եմ, հիմնվելով Նիկոլ Փաշինյանի կողմից կիրառված կամ ընդհանուր առմամբ շարժման նախաձեռնողների և ակտիվ մասնակիցների կողմից կիրառված կոնցեպցիայի, փիլիսոփայության, պայքարի կոնցեպցիայի մասին է խոսքը, հաղորդակցվելու
կոնցեպցիայի մասին է խոսքը։ Նրանց այդ ամենի հիման վրա կարող եմ ենթադրել, որ առնվազն որոշակի օրեն այդ կոնցեպցիան նաև տեղափոխվելու է արտաքին քաղաքականության ոլորտ, և այդ կոնցեպցիայի որոշակի էլեմենտներ կլինեն նաև Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ Հայաստանի իշխանությունների քաղաքականության հիմքում։ Որն է դա նախաձեռնողականություն, ճնշում հենվելով իրավունքի վրա, արդարության սկզբունքի վրա, և հնարավորինս ստապ գնահատական ու անկաշկանդություն, նախկին իշխանությունները կաշկանդված էին մեծապես իրենց ոչ լեգիտիմությամբ, և Կրեմլից չափազանց մեծ կախվածությամբ։ Հիմա ներկայիս իշխանությունները ունեն շատ մեծ լեգիտիմություն, ինչը ամրապնդելու է Հայաստանի բանակցային դիրքերը։ Մյուս կողմից, քանի որ Հայաստանը անկախ սուվերեն քաղաքականություն է վարելու և վարում է արդեն իսկ, նա փորձելու է բոլոր խնդրահարույց հարցերը հենց ինքը առաջ քաշել և փորձել գտնել լուծումներ հավասարը հավասարի սկզբունքով, նույն Ռուսաստանի հետ փոխհարաբերություններում։ Բայց հասկանում ենք, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը շատ բարդ խնդիր է, և կտրուկ փոփոխություններ սպասելու համար մենք չունենք բավարար հիմքեր։ Բայց Հայաստանի հեղինակության բարձրացումը և նոր կառավարության նախաձեռնողականությունը կարող է նաև դրական դեր խաղալ, որպիսի կոնֆլիկտը չթեժանա, որպիսի բախումներ չլինեն, okay. Եվ սա շատ մեծ ձեռքբերում կլինի։ Ավելացնելով Էդգարին, ասեմ, որ Ղարաբաղի հարցում հերանկարայինը, այն թիմը, որը եկել է իշխանության, դա իհարկե լուծումը առանց պատերազմի, և սա որևէ լուծումը, և սա շատ կարևոր է, որ երկու մեր պետությունների համար էլ, Ադրբեջանի և Հայաստանի, որովհետև երկու մեր խիստ ավտորիտար, կիսաավտորիտար ռեժիմները միշտ օգտագործել են պատերազմի հանգամանքը, որպիսի կարողանան իրենց իշխանությունը շարնակելով, մեկը մյուսին վախեցնելով, ինչպես նաև ողջ աշխարին վախեցնելով, որ իրենց այլընտրանքը կլինի պատերազմի կառավարությունը։ Եվ մենք էստեղ տեսնում ենք, որ իրենց այլընտրանքը լինում է ոչ թե պատերազմի կառավարությունը, այլ հակառակը ավելի ժողովրդավարության ձգտող մի կառավարություն, որը չի բացառում այնպիսի մի տարբերակ, որը ի վերջո կհանգեցնի մի կայանի ժողովրդավարության պրոցեսը, և որ սահմանները չեն լինի այդքան էական կողք կողքի ապրող ժողովրդների համար, բայց սրան հասնելու համար անհրաժեշտ է, որ այդ ժողովրդավարությունը տեղի ունենա ոչ միայն Հայաստանում, այլ նաև Ադրբեջանում, և եթե այդ պատերազմի հրետորաբանությունը ինքը
մի կոմ դրվի, շատ ավելի գործնական եւ հանգիստ պայմաններում հնարավոր կլինի քննարկել ինչ որ տարբերակներ։ Բայց քանի կա այդ շատ խիստ հռետորաբանությունը, ցանկացած հանդիպում բարձր ատյանների, որը միշտ գնահատվում է դրական որպես երկխոսության օրինակ, ի վերջո այդ երկխոսության իմիտացիա է, որովհետև բոլորը հասկանում են եւ կողմերը եւ հանրությունը։ Կարող եք խնդրեմ վերջին հատվածը նորից կրկնել։ Շնորհակալություն։ Բոլոր մասնակիցները այդ գործընթացի եւ միջազգային հանրությունը նույնպես հասկանում էին, որ դա ոչ թե լուրջ բանակցություններ են, այլ բանակցությունների իմիտացիա են, որովհետև շատ կոնկրետ բաներ ըստ էության քննարկելու չկա։ Նիկոլ Փաշինյանի ոճը, մոտեցումը գոնե ներքաղաքական իրավիճակին, դա բացարձակ անկեղծություն ու բացությունն է։ Երբեմն շատերի համար թվացող միամտության հասնող բացությունը։ Եվ Էդգարը երևի նաև սա նկատի ուներ, երբ որ ասում էր, որ այդ սկզբունքը նա փորձում է տեղափոխել նաև միջազգային հարաբերությունների վրա, փորձելով բարդ խնդիրների մասին խոսել բաց։ Եվ սա դիմացի կողմը զրկում է իր զինանոցից, այլևս հին մեթոդներով հնարավոր չի բանակցել։ Իմ համար շատ կարևոր է, որ իմ ադրբեջանցի գործընկերներից ես լուրեր եմ ստանում, որ իրանք հետաքրքրությամբ, մի քիչ նույնիսկ նախանձով հետևում են այն ամեն ինչին, ինչ որ կատարվում է Հայաստանում, եւ բնավ դեմ չեն լինի, որ նման մի գործընթաց սկսվեր նաեւ այնտեղ։ Ռուսաստանի հետ կապված եւ Հայաստանի մասնակցությունը եվրասիական միությունում պիտի ասեմ, որ այս նոր ձևաչափում նույնպես արդեն իր ազդեցությունը ունեցել է։ Իմ Բելարուս գործընկերները խոստովանում են, որ նրանք շնորհակալ են Հայաստանի հեղափոխությանը, որովհետև դա կանխեց Լուկաշենկոին նմանատիպ Սերսարքսյանի նման մեկ այլ օրենսդրական փոփոխություն անելուց։ Ռուսաստանում ուղակի բացահայտ մայիսի 5-ին տեղի ունեցող ցույցը փորձում էր նմանօրինակել Հայաստանի կարկախոսները եւ ուղիղ տեքստով էին ասում, ուզում ենք ինչպես Երևանում, ուզում ենք լինի այնպես ինչպես Երևանում։ Հայաստանում, չէ, բայց նույնիսկ Երևանում էլ կար այդ շաշլիկներով եւ այլն։ Եվ իհարկե այս համատեքստում դժվար է պատկերացնել, որ Նիկոլ Փաշինյանին եւ Հայաստանին շատ հեշտ կլինի հետագայում։ Բայց բարձր լեգիտիմությունը հնարավորություն է տալիս ոչ թե եվրասիական գործընկերների հետ խոսել ինչ որ նոտաների, նոտաներով, այլ եղած պայմանագրի կետերին հետևելով եւ մեր օրենքները, ինչպես նաեւ եղած պայմանագրերը իրար համաձայնության բերելով, այլ ոչ թե ամբողջովին ենթարկվելով ցանկացած պայմանի, ինչ որ մինչեւ հիմա եղել է, եւ ամենաթարմ օրինակներից է, որ Geomining հանքային ընկերությունը, ռուսական, որը Հայաստանում գործում էր, արդեն իր վրա զգում է օրենքի ուժը եւ ստիպված է վերանայել իր գործնեությունը։
Խնդրում եմ, էլիքը կրկնեք վերջին հատվածը։ Gut. Ja, Lara. Գուզեի ավելացնել նաև, որ Արցախի հարցի հետ կապված ու պատերազմային վիճակի, որ նաև այս նոր Հայաստանի հետ կապված մենք մի քիչ ազատվեցինք ասկպանակ կոնսեպտից, որ մի հատ խայտարակ մոտեցում էր նախկին պաշտպանության նախարարի կողմից, որ միլիտարիզացվում էր դրանով մեր ամենօրյա կյանքը, մանկապարտեզից սկսյալ մինչև համալսարան ու աշխատանքի տեղ, և դեղ չէր թողնում, որ խոսեինք խաղաշինության մասին, իսկ որոնք որ հանդգնում էին խոսել խաղաշինության մասին, հասարակության մեջ մարգինալացվում էին, թիդվում էին որպես թշնամիներ ասկի, և առաջի հայտարարություններից այն եղավ Նիկոլ Փաշինյանի թիմից, որ այդ ասկպանակի կոնսեպտը չեղյալ համարել։ Երկրորդ կարևորը Ռուսաստանի հետ կապված, Ռուսաստանը տարբեր ժամանակներում Հայաստանի նախկին իշխանությանը միշտ աջակցել էր ճնշելու քաղաքացիական հասարակությանը, մասնավորապես մարդու իրավունքների պաշտպաններին, կանանց իրավունքներով զբաղվողներին և այլն, շատ տարբեր ձևերով աջակցում էր, և մենք դա ասկում էինք, իհարկե շատ, այսինքն ներկա մարդկանց կողմից, հասարակության մեջ, տարբեր խումբերի կողմից, իսկ հիմա տարբերությունը նրանում է, որ իհարկե կան էլի որոշ խումբեր, որ թե մեն այդպիսի ազատություններին, բայց կոնե գիտենք, որ աջակցությունը չունեն կառավարությանը կամ իշխանությանը, ու դա շատ ավելի տալիս է, ստեղծում է շրջապատ, որտեղ մարդու իրավունքների պաշտպանը ավելի ինքն իրեն պաշտպանված ասկում հասարակության մեջ, երբ աշխատում է իրավունքների ոլորտում և հավասարության ոլորտում։ Gut, der Druck auf die Zivilgesellschaft hat deutlich. Ուրը մետ այն չն շումը, որը գործացվել է հասարակության վրա, թույլացել է և կա ավելի բաց, ավելի անկաշկանդ քննարկում այնպիսի հարցերի, ինչպես Լեռնային Ղարաբաղը, ամեն ինչի մասին կարելի է խոսել, և կարող ենք միգուցե վերջին 15-20 րոպե օգտագործել նաև լսարանի համար, բացում եմ դիսկուսիան, խնդրում եմ կարճ հարցեր տվեք, և օգտագործեք, խնդրեմ միկրոֆոնը։ Ես Ուվ Հալբախն եմ, գիտություն և քաղաքականության հիմնադրամից, իմ հարցս, ինչպես է եկեղեցին վերաբերվում, կա մի հստակ կարծիք արտահայտված կաթողիկ կոստությունից, մենք հիմա հարցերը հավաքում ենք, Մեցկը Հումբոլդ համասարանից եմ, ես ինձ հարց եմ տալիս, եթե ես չիշտ եմ հասկացել, ապա կառավարությունը փոքրամասնության կառավարությունը, այսինքն խորհրդարանի ոչ ձայների մեծամասնությամբ իշխում,
Wanneer ze inspecteert, hima, entrozuneri harte, jerpen, jerpa teriunen alu, hima, aveli schut he, mi gutze gestarieto. Jes Markus Sattler nem, jes Azad Hamasarani usanohem, jef inseta kekrume. Ինչպես էին վերաբերվում մասնավոր հիմնարկները, մի գուծ դրանք ինչպես են վերաբերվել, կային հիմնարկներ, որոնք ասել են, դա թարտվեք աշատանքի, գնա դուրս եկեք փողոց, կամ էլ հակառակը ստիպում են իրանց աշատողներին չմասնակցել. Ովաս կսում մի գուծը եկեղեցվո տերից։ Եկեղեցի հետ կաված Հայաստանում մեծ մասը ասոցացնում էր եկեղեցին, կաթողիկոսը նախկին իշխանությունների հետ։ Եվ երբ որ այս հեղափոխություններ լինում, շատ խոսքեր էին պտտվում, որ ոնց անենք կաթողիկոսն էլ փոխենք, ու մինչև հիմա շարունակվում է այդ խոսակցությունները։ Ես կանտրատառնայի մասնավոր հիմնարկների հետ կապված, մասնավորապես այդ հիմնարկները, որ պատկանում էին օլիգարխներին, մեծ մասամբ սուպերմարկետները եւ այլն, որոնց տերերն էին նաեւ ազգային ժողովի պատգամավորներ, այս հեղափոխության ժամանակ նաեւ, քանի որ ինքը աբագետրոնացված էր, մի խումբ ակտիվիստներ, բավական մեծ, որոշեցին նաեւ փակել որոշ հիմնարկները։ Դրան արդ Փակում էին թուրերը, գոչ էին անում աշխատողներին, որ դուրս գան, որ իրենց իրավունքները պաշտպանվի նաև։ Գոչ էին անում մարդկանց չօգտվել այդ դեղերից, բիզնեսներից, բոյկոտել։ Իսկ փոքր հիմնարկներ կային, որ մի քիչ ավելի անկախ, որ միանում էին, թողնում էին, որ իրենց աշխատողները դուրս գային, կամ որ իրենց գրասեղանները դուրս հանել էին փողոց, աշխատում էին միաժամանակ փակելով փողոցը։ Ավելի մեծ հիմնարկներ, որ շատ կապեր ունեին սերտ իշխանությունների հետ առաջվա, մասնավորապես տելեկոմունիկացիայի ոլորտում, օգտվում էին պրիվիլեգիաները, իրենք փորձում էին ավելի չփակել, չթողնել, որ մարդիկ դուրս գան փողոքների։ Կուզենայի երկու կետով էլ ավելացնել, վերջինը շարունակելով Լարայի ասածը, իրականում նույնիսկ մասնավոր ձեռներեցները բավականին դեմ էին այս իշխանությանը, որովհետև ոչ մեկի բիզնեսը ապահոված չէր։ Այսինքն հայտնի անեկդոտի հասած արդեն կանոն կար, որ ցանկացած բիզնես, Սերժ Սարգսյանի եղբայրը, որին նույնիսկ ասում էին 50% նկատի ունենալով, կարող էր գալ եւ պահանջել։ Ա,
եւ ամեն մի ընտրությունների ժամանակ այդ նույնիսկ օլիգարխիկ ուժերը ստիպված էին մեծ վճարներ անել, որպեսզի կաշառեին ընտրողներին այդ իշխանությանը հասնելու իրենց ուրեմն ձայները ստանալու համար։ Այսինքն մասնավոր սեկտորում եւ բիզնես ոլորտում չես կարող ասել, որ այս իշխանությունը ուներ line hang։ Բայց միևնույն ժամանակ Հայաստանում շատ չեն ընդհանրապես աշխատատեղերը, ինստիտուցիաները, գրեթե չկան գործարաններ, եւ այս իրավիճակը աշխատեց իշխանություններին դեմ, որովհետեւ մարդիկ առանձնապես շատ զբաղված չէին, որ չկարողանան փողոց դուրս գալ։ Ըստ էության ունենք երկու ոլորտ. Կրթություն, իդեմս համասարաների, եւ մի քիչ IT ոլորտը, որը բավականին անկախ եւ կրթված հասկացող մարդկանցից է բաղկացած։ IT ոլորտը առաջիններից միացավ, ասենք ունենք մեծ կամպանիա Սինոպսիսի տեղական մասնաճյուղը, որը սկսեց իր ակցիան նրանից, որ ստիպեց իր վերնախավին նախ եւ առաջ վերացնել իրենց տարածքից Սերժ Սարգսյանի նկարները, դա մի հատ հատուկ ակցիա էր, որ գնում էր Մանկապարտեզից մինչև Բու։ Եվ երկրորդը միացավ ժողովրդին։ Եվ ամենակարևորը դա բուհերն են։ Եվ այստեղ պետք է հասկանանք, որ բուհերը Հայաստանում մի քիչ մասնավոր հիմնարկության տպավորություն կարող են թողնել։ Երևանի պետական համալսարանը ամենամեծ հարկատուններից մեկն է։ Այսինքն բուհը դա այնտեղ է չի, որը գումար է ստանում պետությունից, այլ այն հիմնարկությունն է, որը ուսանողից գումարը վերցնում եւ մուծում է բյուջե։ Եվ բուհի ղեկավարությունը, ինչքան էլ ուսանողը չգա այդ բու, իրան դուրս չի անի, ինքը կախված այդ ուսանողից։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, երբ որ մի երկիր, որը չի կարող ապահովել մարդկանց աշխատանքով համապատասխան կրթությամբ, այդ իշխանությունը բումերանգի նման այսպիսի շարժումների դեպքում ստանում է համապատասխան պատասխանը։ Եկեղեցու հետ կապված ընդամենը մի բան պիտի ասեմ, որ սա գրեթե առաջին անգամն էր, որ քննարկումներում եկեղեցին չընկալվեց որպես մեկ միասնություն, որպես կրոն եւ հաստատություն մի դեմքով։ Այսինքն կաթողիկոսը, ինչ որ հոգեվորականներ,
ովքեր որ ճանաչված էին որպես մեծ բիզնեսների տերեր եւ կապված էին իշխանության հետ, օգտվում էին նույն մոնոպոլիաներից եւ ըստ երույթյան ձեռներեցներին նրանց դեմ մարդիկ նույնպես խոսում էին, բայց ոչ թե որովհետև նրանք հոգևորական են կամ այս մարդիկ դեմ են կրոնին եւ եկեղեցուն, այլ որովհետև այդ հոգևորականները եւ նույնիսկ կաթողիկոսը ընկալվում էին որպես հերթական օլիգարխ եւ նրանց նկարները հայտնվել էին օլիգարխների նկարների շարքում, բայց շարժմանը նաեւ մասնակցում էին բազմաթիվ հոգևորականներ, կային շրջաններ, օրինակ Գյումրիում, որտեղ հոգևորականները առաջի շարքում էին ցուցարարների, կային հոգևորականներ, ովքեր միացան շարժմանը ապրիլի 22-ին, երբ Նիկոլ Փաշինյանին ձերբակալեցին, գողացան, եւ հետ իսկ մինչ այդ Սերժ Սարգսյանը վախեցրեց, որ կլինի եւս կարող է լինել եւս մեկ մարտի մեկ, որ մարտի 1-ի դասերը չեն արվել։ Այդ սպառնալիքը իրականում շատ ավելի մարդ դուրս հանեց, ինչպես նաեւ եկեղեցականների եւ հոգեվորականների, քան երևի ամբողջ ողջ շարժումը։ Սերժ Սարգսյանը միշտ կարողացել է շատ աջակցել բողոքային շարժումներին։ Gut, Edgar, an den Politologen die Frage nach dem politischen Prozess. Edgar, Karakagetin, Cess, Iprev Karakagetin, Urumem Harz, Karakakan, Gurzen Tazimasin. Harz, Veda, Bewumme, Karakakan, Gurzen Tazin. Ein Markans Hammer auf Kir. Chen Zano Chen es hat sie het es hat sie het Horter Hanum mit Samas Nutzian proportionierte Chen Pochwell Paschiniani Komnakitz Neres Kasmelens Gesbiz Jote Uch Uch Komnakitz Beiz Hima nur Karavarutune Zano Tatsetz Zeragri het Wore hunisi mekits heto piti naev hastat vi hortrani komits jete estragire chi hastat vum uremen piti piti hortrane zervi nur entruzuneri harze o nur entruzuneri harze Kachwatze da ein Dranitz, der hast da du men nur Karavaruzan zu reagieren, der Wutsch. In Speskarre Paschiniane, Katari ihre Kostüme, wo bis sie kurz daran zerri, nur entrutschunellinen. Jef, in Speskarre, Karre naiv, kurzerer Markt ganz attraktiv, wo bis sie dran karren schauen, nachher ihren Business nähe. Ուղղակի այս հարցի պատասխանը սկսեմ մի փոքր նախաբանով եկեղեցու հետ կապված. Կարելի ասել, որ շարժման ընթացքում եկեղեցին որպես ինստիտուցիա Всего лишь одно предложение. Իրեն չեզոք պահեց։ Եվ ընդամենը եղավ կոչ խաղաղ հանգուցալուցման հասնելու, այսպես, ուղությամբ։
Ինչ վերաբերում է փոքրամասնության կառավարությանը, դասական առումով այդպիսի կառավարություն չէ, ֆորմալ առումով ուղղակի կարող ենք ասել, որ հա, քանի որ ընդդիմությունը խորհրդարանում այսօր չունի մեծամասնություն, հա, եւ ստացվում է, որ այդ կառավարությունը, որը ձևավորվել է Փաշինյանի կողմից, հա, հիմնվել է խորհրդարանական փոքրամասնության վրա, բայց իրականում ամբողջ խորհրդարանը եւ նոր, այսինքն եւ ելք դաշինքը եւ դաշնակցություն կուսակցությունը եւ ծառուկյան դաշինքը եւ նաեւ հանրապետական կուսակցության խմբակցությունը այսօր միաձայն են քվեարկում։ Այսինքն հնարավոր է դարձել ստեղծել այնպիսի իրավիճակ, որ որոշումներ կայացնելիս լինի կոնսենսուս եւ հանրապետական կուսակցությունը փաստացիորեն դեմ չի դուրս գալիս նոր կառավարությանը։ Բացի այդ, հանրապետական կուսակցության ֆրակցիայից գրեթե ամեն օր դուրս են գալիս պատգամավորներ։ Եվ եթե չեմ սխալվում, երկու հոգի է կարծես թե մնացել, որ դուրս գա եւ հանրապետական կուսակցության ֆրակցիան դառնում է փոքրամասնություն։ Ու պետք է նշել, որ բացի ելքդաշինքից այն երկու ֆրակցիաները, դաշնակցություն ֆրակցիան եւ ծառուկյան դաշինքը, շարժման վերջին փուլում աջակցեցին Փաշինյանին։ Եվ այդ իսկ պատճառով պարտադիր չէ հիմա, որ մեծ քանակի մարդիկ դուրս գան հանրապետական կուսակցությունից, որպեսզի այդ նոր մեծամասնությունը ձևավորվի։ Ընտրությունների հետ կապված հայտարարվել է, որ ընտրությունները պետք է լինեն այս տարվա ընթացքում, եւ նշվում է, որ ցանկալի է, որ այդ ընտրությունները տեղի ունենան աշնանը, մոտավորապես հոկտեմբեր-նոյեմբերին, հա։ Ինչ հիմքեր կան, որպեսզի լինեն այդ արտահերտ ընտրությունները։ Տարբերակներից մեկը այն է, ինչպես դուք նշեցիք, որ կառավարության ծրագրին անվստահություն են հայտնում, չեն ընդունում այդ կառավարությունը, այսպես ասենք, չեն ընդունում կառավարության ծրագիրը։ Այսինքն արեստականորեն, հա, բնականաբար պետք է, եթե կա ցանկություն, պետք է կազմակերպել արեստականորեն կառավարության ծրագրի տապալում։ Դրանից հետո, եթե երկու անգամ անընդմեջ, հա, ներողություն, եւ եթե այդ ուրեմն կառավարությունը, կառավարության ծրագիրը տապալվում է, արդեն դա դուր է բացում, որպեսի խորհրդարանը ծրվի իրավունքի ուժով եւ նշանակվեն արտահերտ ընտրություններ։ Բայց
Կա նաև երկրորդ տարբերակը։ Հիմա կարծես թե հակված են այն ամենայնիվ ընդունել կառավարության ծրագիրը։ Եվ կա երկրորդ տարբերակը, երբ որոշ ժամանակ անց Նիկոլ Փաշինյանը էլի արեստականորեն հրաժարական է տալիս և պայմանավորվածություն է ձեռք բերվում չառաջադրել որևէ նոր թեկնածու վարչապետի պաշտոնի համար կամ տապալել որևէ թեկնածուի ուրեմն նոր թեկնածուի ընտրությունը եւ եթե երկու անգամ անընդմեջ չի ընտրվում վարչապետ ապա նույնպես իրավունքի ուժով ծրվում է խորհրդարանը եւ նշանակվում են նոր արտահերտ ընտրություններ։ Meine Damen und Herren, ich kann mir vorstellen, dass es noch eine Fülle von Տիկնայք ու բարոնայք, ես պատկերացնում եմ, որ բազուն հարցեր են ցակում, այսքան բարդ հարցերի շուրջը մենք կարող ենք նաև այս հարցերի քննարկումը շարունակել ավելի մտերիմ պայմաններում ներքևը մենք այնտեղ պատրաստել ենք ինչ որ մի խմելու ուտելու և քանի որ մեր հյուրերը նաև ռուսերեն ու անգլերեն են խոսում այդքան էլ հաճախ չի, որ այսքան շատ հայոց լեզվի է հնչում այստեղ։ Եվ դրա համար մենք բոլորս երևի շատ սերտ կպած, մենք շարունակելու ենք դիտարկել, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Եվ ես շնորհակալություն եմ հայտնում մեր հյուրերին, ովքեր եկել են Հայաստանից, Երևանից, նաև թարգմանիչներին շնորհակալություն։ Սա երևի առաջի անգամ էր, որ Հայնրիշ Բել հիմնադրամում սենց սուկահեր թարգմանություն արվել։